Փարեպցես արեմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ֆրանսիայի Տրագինյան քաղաքին մեծ տեղի ունեցավ հայերու ցեղասպանության զոհերու հիշատակի 107-րդ ոգեգոչման արարողությունը։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը այցելեց հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հուշահամալիր։ Ժողովրդականությունն ու անդարբերությունը գանաց լույս են Թուրքիա եւ Ադրբեջանի համար, Քեղամ Ստեփանյան։ Ապրիլի 28-ին Արեմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հարգանքի դուրս կմատուցեն ցեղասպանության զոհերու հիշատակին։ Նախագահ Ջո Բայդենի հայտարարությունը ապրիլի 24-ի գաբակցությամբ։ Ադրբեջանի գործ քայլերն էին, որ պատերազմի ժամանակ թաժանություններ կատարեցին Արման Թաթոյան։ Դերսի մի հայերը ոգեգոչած են ցեղասպանության զոհերու հիշատակը։ Այսօր Հենրի Մորգենթաուի ծննդյան օրն է։ 2022 թվականի այսօր ապրիլի 22-ին Տրագինյանի քաղաքապետ Ռիչարդ Սրամբիոյի հովանավորությամբ Արևմտյան Հայաստանի մեջ Ալեդազեմարի մեջ գտնվող գոթողի թիմած 1894-1923 թվականներուն հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշատակի ասկային օրը։ Այս արարողությունը տեղի ունեցավ Տրագինյան քաղաքի առաջին դեղակալ Քրիստինե Բրեմոսելիի, վարի վարչության փոխնախագահ Քրիստին Նիկոլետիի, քաղաքացիական եւ ռազմական իշխանություններու, հայրենասիրական միություններու, Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանի, Արեմտյան Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանի, ազգային ժողովի պատգամավոր, հայ վետերաններու եւ համախոհներու ազգային ասոցիացիայի նախագահ Վրեժ Աբրահամյանի ներկայությամբ, Արեմտյան Հայաստանի թրոշակագիր եւ պատգամավոր ֆրանսիացի վետերաններու եւ թիմատրության մարդիկներու ասոցիացիայի նախագահ Ժան Ղասարոսյանի ներկայությամբ։ Ապրիլի 24-ին Արեմտյան Հայաստանի պատվիրակությունը վարչապետ Սեդ Ամելիկյանի եւ ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանի գլխավորությամբ այցելեցին հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հուշահամալիր։ Պատվիրակության գազմին մեջ Արեմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներ, քաղաքացիներ եւ Արեմտյան Հայաստանի զավակներ աշխարի տարբեր վայրեր են։ Պատվիրակությունը ծագեբսակ տեղադրեց հուշահամալիր ոգեգոցելով անմեղ զոհերու հիշատակը։ Արցախ Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանը ուղեր ցղած է հայերու ցեղասպանության 107-րդ ոգեգոչման արարողության գաբակցությամբ։ Կներկայացնենք Արցախ Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանի ուղերձեն հատվածը։ Հայերու ցեղասպանությունը պատմական որոշակի ժամանակահատվածին 1 թվականով իրականացված մարդկության թեմ ուղված հանցագործություն չէ։ Այն թուրք-ադրբեջանական դանդեմի մշտական նպատակն է, որը արդահայտված է 19-րդ դարի վերջ եւ 20-րդ դարի սկիզբը Արեմտյան Հայաստանի մեջ, 20-րդ դարի վերջը խորհրդային Ադրբեջանի դարբեր բնակավայրերուն եւ Արցախի մեջ, 2020 թվականի աշնան Արցախի մեջ։ Զողտողականությունը դարբեր երկիրներու միջազգային կառույցներու պատասխանատուներու անհամարձակությունն ու քաղաքական դանդեսական շահերով պայմանավորված անդարբերությունը գանաց լույս է Թուրքիա եւ Ադրբեջանի համար, իրենց հանցավոր նպատակները շարունակաբար կյանքի կոչելու։ Իսկ հայերուս համար ցեղասպանության ճանաչումն ու թադաբարդումը ավելի քան 1 տարի ետքալ կմնա արդարության վերականգնման մշտական ցկտումի վկայություն, որը զիջելու ենթակա չէ։ 2022 թվականի ապրիլի 28-ին Ձիձեռնագաբերդ հուշահամալիր թանգարան ինստիտուտի դարածքին ժամը 12-ին դեղի ունենա Արեմտյան Հայաստանի կառավարության կողմե կազմակերպված հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու ոգեգոչման ամենամյա արարողությունը։ Մուտքը ազատ է, սիրով կհրավիրենք բոլորին մասնակցելու մեր միջոցառման։ Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը ապրիլի 24-ին հանդես եկած է հայերու ցեղասպանության 107-րդ ոգեգոչման արարողության նվիրված ուղերձով, վերահաստատելով ամերիկյան գոմի հանձնարարությունը ըստ կոնելալն թեմադելության գործանարար աստեցություններու եւ կառուցել ավելի խաղաղ աշխարհ։ Իր ուղերձին մեջ Բայդենը մասնավորապես ասաց է. 1915 թվականի ապրիլի 24-ին Օսմանյան իշխանությունները Կոստանդնուպոլիսի մեծ ցերբակալաձեն հայ մտավորականներուն եւ համայնքի առաջնորդներուն։ Այդ պիսով սկսած է հայերու ցեղասպանությունը 20-րդ դարի Վադակուին զանգված այն գոտորածներեն մեկը։ Այսօր մենք հիշենք 1.5 միլիոն հայերուն, ովքեր դեղահանվեցան, սպանվեցան կամ մահվան երթի դուրս եկան ոչնչացման արշավի ընթացքին եւ գսկինք այդքան շատ կյանքերու ողբերգական գորուստը։ Հայաստանի Հանրապետության նախկին մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանի քրարումը Թուրքիա արդաքին քորձերու նախարարի կողմէ Ուրուգվեի մեջ խաղաղ ցույց կատարվող հայերուն ահապեկչական գորշ քայլերու նշանը ցույց տալով ցինիկապար ողջունելը ապացուցած է թուրքական ցեղասպան քաղաքականության քոյությունը
հայերու նկատմամբ մինչև օրս։ Նեոֆաշիստական ծայրահեղական կազմակերպություն գորշ քայլերը կործած են նաև Ադրբեջանի մեջ և կգտնվին ադրբեջանական իշխանություններ ու հովանավորության ներքո։ Գորշ քայլերն էին, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ թաժանություններ կատարեցին։ Անօգնի թաժանությունները առավել ինտենսիվությամբ կատարած են նաև 2020 թվականին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Անհայտ է, որ թուրքական իշխանություններու համար Հայաստանի հետ խաղաղության քարոզը արդակին աշխարհի համար նախատեսված շղարշ է։ Իրականության ցեղասպան քաղաքականությունը հայերու նկատմամբ չէ նվազած, անոնց իրական մտադրությունները բոլորովին այլ են։ 1915 թվականին հայերու թեմիրակորձված ցեղասպանության 107-րդ տարելի ցիգաբակցությամբ դերսիմա հայերու մասնակցությամբ տարբեր քաղաքներուն մեջ տեղի ունեցած է ոգեգոճման արարողություններ։ Հայ դերսիմ հարթակի անդամները, բազմաթիվ արվեստագետներ և քաղաքացիներ արևմտյան Հայաստանի դերսիմ քաղաքին մեջ միասնապար ձաղիկներ խոնարեցին և մոմ վարեցին ի հիշադակ զոհվածներու մեկ վարգյան լրության ոգեգոչելով անոնց հիշադակը։ Հայաստանի մայրաքաղաք Երևանի մեջ հայ դերսիմ հարթակի անդամները ոգեգոճման ծրագրի շրջանին արևմտյան Հայաստանի ղարավարության պատվիրակության հետ այցելեցին ցեղասպանության հուշահամալիր և հարքանքի դուրք մատուցեցին ցեղասպանության զոհ դարձած հայերու հիշադակին։ Ոգեգոճմանը ներկա եղած են բազմաթիվ մարդիկ։ Հայ դերսիմ պլատֆորմի և Կոստանդու Բոլիսի գազի շրջանի դերսիմցիներու ասոցիացիայի անդամները նույնպես հավաքված են ոգեգոճելու անմեղ զոհերու հիշադակը։ Հենրի Մորգենթաուն ծնած է 1856 թվականի ապրիլի 26-ին Գերմանիայում Մանհայմ քաղաքին մեջ։ Մորգենթաուն, որպես Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի գոմե, 1913 թվականին Օսմանյան գայսրության մեջ նշանակված թեսպան, իր գործունեությանը սկիզբեն փախված է գայսրության տարածքով մեկ նախապատրաստվող զանգվածային չարթերու մասին զեկուցակրելու ալիքին։ 1915 թվականին, երբ արևմտյան Հայաստանի մեջ հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը նոր էր թափ հավաքում, Մորգենթաուն թերևս թերահավատորեն գնգալ էր դեսածն ու լսածը։ Մորգենթաուն Ամերիկա Միացյալ Նահանգներու ղարավարության բազմիցս հորդորած է միջամտել, թաթարեցնելու համար հայերու փնաչնչումը։ 1915 թվականին ԱՆՊ դեպարտամենտի խնդրակիր ուղարկած է միջոցներ հայցելով հայերուն օգնելու համար և նախազգուշացնելով, որ ռազմական անհրաժեշտությամբ հայերու դեղահանությունը իբրև բադրվակ օգտագործելով Թուրքիան իրականության նպատակ ունի փնաչնչել հայությանը։ Մոլեկնող կոդորածի հանցե պետություններու անդարբերութեն են ցնցված, Մորգենթաուն 1916 թվականին ցկած է թեսպանի պաշտոնը, որ մե երկու տարի ետք հրապարակած է թեսպան Մորգենթաուի պատմությունը վավերագրությունը, որտեղ բարձրացայնած է զանգվածային սպանություններու և դեղահանություններու վերապերյալ ամփոխ ճշմարտությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական գադարում։ Ժանասկյան զորքե հանել, եկել մաշո պերտնե պատել, Ժանասկյան զորքե հանել, եկել մաշո պերտնե պատել, Սուլթանուս է ջանջեն մասի, Զարթին լաո մարնին քսի, Սուլթանուս է ջանջեն մասի, Զարթին լաո մարնին քսի։ Դեսալովագյան փողջական դարբերակը ներկայացված է արևմտյան Հայաստանի պետական հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։